Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում տոնական օթյակն է, բարի ավանդույթ է, նոր տարվա նախորդին օթյակ են գալիս թատերական և երաժշտական կոլեկտիվներ, այս տարի մեր հյուրն է Էլեն Գրիգորյանի ղեկավարած թատրոն ստուդիան. Էլեն Գրիգորյանը ավարտել է Երևանի Խաչատուրա Աբովյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի պարային բաժինը, իսկ նրա ղեկավարն է հռչակավոր Վանուշ Խանամիրյանը, Էլենը այսօր պարում է Վանուշ Խանամիրյանի ղեկավարած Վանուշ պարային համույթում. Ընդհանրապես մենք 12 հոգի աղջիկեր և տղաներ էինք, քանակով հետ կային, դրանց միջից մի փայլուն մի անգամ դասին չի բացակայել Էլենես, այն մեծ, ինչպես ասած, մեծ պապուպես ինձ հարգում էր, ոչ թե որ այդտենց հարգում կար, ոնց էր իրա մեծ պապը լինեի, որ դասարան էի մտնում, զարմանալի բանա, բոլորը որ նստացեն, առաջ հերթին, ինձ ինքն է ոտքի վրա ասենց թռնում, երևի գիտեք, բոլորը եղավ այն, որ բոլոր, իմ բոլոր ուսանողները, չեմ ուզում ոչ մեկի միրավորեմ, թող իրանք էլ թող լսեն, որ իմանան, երևի դա էր արեց, այդ իրա այդ ազնվությունը, այդ իրա մարդկությունը, այդ իրա մաքրությունը, որ ինքը այսպիսի հիանալի բարի դասատուն եղավ, բարի մեզ տեր ասենք եղավ, մինչև հիմա պատկերացնում եք իմ հետ է ոնց այդ աղջիկը, և այդ բոլոր այդ միջոցառումների, բոլոր լավ խոսքը, այդ խոսքը շատ եմ ասում, մեխը ոնց որ լինի բոլոր պարերի, և ոչ մեկը չեմ վիրավորում իմ բոլոր ընկերներս, եմ մեծ անբանի մարդիկ, ոչ մեկը չեմ ոչ ես Էլենին այդենց կովքը երկելու մանուկան, ոչ թե իմ սաննադար համար, այլ իրոք որ հետո շատ ճաշակով աղջիկա, բա գիտեք ինչ, նա զարմանալի ընկերը ընկերների համար, ընկերուինների համար իրա, չի եղել մի հատ որեցե մի միջոցառում, որ այդ աղջիկը մի հատ էմոնց են ասում, մի հատ տազա էլի, հայկական լավ խոսքեր ես էլ բողոքի, ինչ-որ մի տեղ բան լինի, մեղ մի բան, չկա իրա մոտ, չկա գիրեք, չկա, և այսօրվա օրն է քայլում է իմ Հայաստանի պարարվեստի գործիչների միության Վանուշ Խանամիրյանին բարի խումբ եմ ես սարքել, մեր ամենալավ պարույններից մեկն է այդ խմբի մեջ, այդ չեմ սիրում այդ խոսքերը, որ ասել մեծահասակների վետերան խոսքել չեմ սիրում, մեծահասակների մեր հիանալի բարի խմբի ղեկավարները, մի այդպիսի Վանուշ պարախումբ ենք սարքել և Էլենս էլ անթատ պարմյան, և մի օր չի եղել, որ այդ աղջիկը մերժի, որ չասի ես այսօր չեմ մասնակի, չեմ, հանկարծ գործի էլ վելում է, անգամ պատկերացնում եք շատ դժվարությամբ, շատ բանով գործը թողմա գարսա, պարմ էլ վազում գնում է, հասնում է իրա գործի, այդպիսի աղջիկա, ես անկեղծ եմ ասում, սենց ոնց որ ես մի հատ աղջիկ ունեմ, իմ գայինչիկս, իմ բալիկս, հասկանում եք, ոնց որ դա էլ իմ մի երկրորդ իմ բալիկն է, որովհետև շատ եմ հարգում ես իրան, շատ. Էլեն Գրիգորյանը աշխատել է էստրադային ջազային քոլեջում, Երևանի թիվ 3 մշակույթի տանը,
հոգու և պարի թատրոնում Երևանի պարարվեստի ուսումնարանում 1996 թվականին նա ստեղծել է և մինչ այսօր ղեկավարում է պարային թատրոն ստուդիան, որը ժողովուրդը գիտե որպես Էլենը և երեխաները պարային համույթ։ Էլեն Գրիգորյանը համագործակցել է և շարունակում է համագործակցել հայ պարարվեստի և արվեստի նշանավոր գործիչների հետ. Վանուշ Խանամիրյան, Նորայր Մեհրաբյան, Հրաչյա Աշուղյան, Արա Գևորքյան. Ես շատ ուրախ եմ ինձ ընձեռնված այս առիթով խոսելու մեր հիանալի երիտասարդ տաղանդավոր բալետմեստր Էլեն Գրիգորյանի, կամ ինչպես ասում են Էլեն շոու ղեկավար, մեր սիրելի Էլենի մասին։ Ես միշտ ուրախանում եմ, երբ շատ միջոցառումներ անում ենք միասին, շատ ջեր մտնոլորտում, շատ բարյացական մտնոլորտում և միշտ Էլենի խանդարավառությունը, գործի նվիրվածությունը, այն երանդը, այն զգացմունքները, որ դնում է ամեն մի գործի մեջ, շատ հաճախ նաև անշահախնդիր, դա միշտ ինձ արտակարգ ուրախացնում և տրամադրում է իր հանդեպ ունենալ միշտ ջերմ վերաբերմունք և ինչ նոր գործ, ինչ նոր առաջարկ, որ լինում է իմ մշտական պատվավոր բալետմեստրների Վանուշ Խանամիրյանի, Նորայր Մեհրաբյանի հետ միշտ երրորդ անձնավորությունը, որ ուզում եմ ընդգրկել այդ գործում, դա Էլեն Գրիգորյանն է և միջև այժմ ես կարծում եմ երբեք չեմ սխալվել, որովհետև այդ մեծ մասսայական գործերը արվում է մեծ ներվերի լարվածությամբ և եթե չի լինում համատեղ փոխադարձ ստեղծագործական մտնոլորտ երանդ պատրաստակամություն, այդ գործը չի ստացվում, իսկ իմ թվարկած մարդկանց հետ միշտ է պատրաստակամությունը, միշտ են հոգնած պահին, որ նայում ես այդ ոգևորված փորձի ընթացքը, ժպիտը, անգամ ինչու ոչ, ներվային գոռոցը, բացականչությունը, հետո որ նայում ես արդյունքին, այդ բոլորը մոռացվում են և արդյունքում մնում է գեղեցիկ ստեղծագործություն, գեղեցիկ պար, մի նոր բեմադրություն։ Էլենը և երեխաները մասնակցել են բազմաթիվ միջազգային մրցույթների,
Եվ հաղթող են դուրս եկել այդ մրցույթներից, հանդես են եկել համերգներով աշխարհի տարբեր երկրներում։ Էլեն Գրիգորյան, ինձ համար շատ հաճելի մի անձնավորություն, ազնիվ, պարկեշտ, մեծ փորձառու մասնագետ, իր գործի մեծ վարպետ և հոյակապ մանկավարժ։ Այսինքն Էլեն Գրիգորյանի թատրոն ստուդիան, որտեղ ես հաճախ եմ լինում և մենք համագործակցում ենք, ես կարող եմ ասել, որ Էլեն Գրիգորյանի այդ թատրոն ստուդիային կարելի անվանել նաև 911, հետարքիր իմաստով, որ նրանք փրկում են գրեթե բոլոր իրավիճակներում և ինձ, և հեռուստատեսությանը, և ցանկացած համերգներ, ցանկացած հոբելյանական երեկոներ, որտեղ հանձնարարվում է Էլեն Գրիգորյանին, որ անհապաղ պետք է պարով լցնել այս կամային ելույթները։ Եվ խեղճ Էլենը գիշեր ու ցերեկ խոստացածի համաձայն լցվում է աշխատանքի, և ասեմ ձեզ, որ ստուդիան իր մեջ ընդգրկում է այնպիսի հրաշալի երեխաների տաղանդավոր, կամ Էլենն է նրանց դարձնում շատ տաղանդավոր, որ միանգամից 1-2 օրվա ընթացքում հոյակապ մի պար է բեմադրվում լրիվ Էլեն Գրիգորյանի ձեռագրով, յուրահատուկ, և այն ներկայացում է միշտ հանդիսատեսին և գեղեցկացնում է ցանկացած միջոցառում, ցանկացած։ Ես գիտեմ, որ այդ թատրոն ստուդիան նաև շատ մեծ բարձրարժեք պարգևներ է բերել, մրցանակներ է բերել Հայաստան այդ մրցույթների, փառատոնների շրջանակներում, որ կայանում էր աշխարհի տարբեր երկրներում։ Նրանք միշտ պատվով են դուրս եկել, և դա միայն Էլենը չէր կարողաներ, նրան օգնում է նաև Գառնիկը, որը այն ամենադժվար գործը Գառնիկինն է, հոյակապ մի անձնավորություն նաև, կոպիտ ասած այդ գործի մեջ նրանք իրար գտել են, և ես իրան շատ եմ սիրում, նրանք մեր տան ամենացանկալի հյուրերից են, օրվա ցանկացած ժամին, և մենք միշտ, երբ որ նրանք մեր տուն են այցելում, ուրեմն մենք բաժանում ենք, կարելի ասել, առավոտվա 5-ին, 4-ին, 5-ին, և մեր զրույցներն անցնում են աշխարհի շատ տարբեր թեմաներով, հիմնականում նոր բեմադրությունների թեմաներով, ընդգրկում են նոր իմ երաժշտություններից, և արդեն տեղում սկսվում է ստեղծագործական պրոցեսը, այսինքն մենք համագործակցում ենք լայն մասշտաբով Էլեն Գրիգորյանի թատրոն ստուդիայի հետ միասին։ Գիտեմ, որ ամռան ամիսներին այդ ստուդիայի սաները հանգստանում են ծովափնյա որևէ քաղաքում, և բոլորը շատ են սիրում Էլենին, և պարային ստուդիայի սաները, և նրան շրջապատող պարարվեստի գրեթե բոլոր մարդիկ, ովքեր ճանաչում են Էլեն Գրիգորյանին, չեն կարող նրան չսիրել։ Աղջիկ, մարդ, որը ունի մեծ կրակ իր մեջ, ունի մեծ էներգիա իր մեջ, աշխատասիրություն, ամենակարևորը ազնիվ է ամեն ինչ, ամեն իր արած գործի մեջ, իսկ երբ որ մարդ ազնիվ է և մեծ սեր է դնում իր գործի մեջ, այդ գործը չի կարող վատ լինել։ Նոր տարին իմ ամենասիրված տոնն է, երբ փոքր էի վաղ մանկությունում, այս տոնը սիրում էի նրա համար, որ անհամբեր սպասում էի ձմեռ պապիկի նվերներին, ինչպես բոլոր մանչուկները, նաև նրա համար, որ ծնողներիս հետ
ամանորյա թատերական բեմականացված ներկայացումներ էինք այցելում մեր բոլոր թատրոններում մեր Երևան քաղաքին, որը ես շատ-շատ էի սիրում։ Երբ երիտասարդ էի, սիրում էինք ընկերներով հավաքվել, հյուր գնալ, ուտել, խմել և ուրախանալ։ Իսկ հիմա վերջի 15 տարիների ընթացքում ես չեմ հիշում, թե երբ եմ Նոր տարին դիմավորել իմ ընտանիքի անդամների հետ։ Բացատրեմ ինչու, որտեվ վերջի այս ժամանակաշրջանում, նույնիսկ եմ կրկնում 15 տարի շարունակ, որ ամանորյա գիշերը մենք լինում ենք համերգներին, զբաղված ենք լինում տոնակատարությունների միջոցառումներում։ Չնայած դրան, ես շատ եմ սիրում Նոր տարին, սիրում եմ ինչպես բոլոր հայկանայք, եփել, թափել, ինչպես ասում են, համեղ ուտեսներ և կերակուրներ պատրաստել։ Բացատրեմ ինչու, որտեվ շատ կանայք ասում են, Նոր տարի է գալի, պետք է տանջվենք և այլ և այլ, իսկ ես ասում եմ, չէ, ես մեծ ուրախությամբ եմ այն դիմավորում, նաև այն պատճառով, որ այդ տարվա, ամբողջ տարվա ընթացքում ես ժամանակ չեմ ունենում հանդիպել իմ բարեկամներին և ընկերներին, իսկ Նոր տարիների ընթացքում, Նոր տարվա այդ տոնական օրերի ընթացքում ես մեծ սիրով և ուրախությամբ հանդիպում եմ այն մարդկանց, ում կլոր տարի կարելի ասել չեմ տեսնում։ Բացի այդ, ամբողջ տարի ժամանակ չեմ ունենում երևի թե խոհանոցում զբաղվելը։ Իսկ Նոր տարում պատկերացրեք, որ այդ մի քանի արձակուրդային օրերին, միջև ամանորը, մեծ սիրով զբաղում եմ իմ խոհանոցում և իմ ամբողջ ուժը, իմ ամբողջ սերը և իմ ամբողջ հոգին ներդնում եմ այն ուտեսները, որը ես պատրաստում եմ սեղանի համար։ Համար շատ հաճելի անակնկալ էր, քանի որ իմ սաները պատահական, շատ պատահական այցելեցին իմ տունը և որոշեցինք միասին դիմավորել ամանորը և Սուրբ Ծնունդը։ Իմ այստեղ ներկայաց նստած են իմ շատ սիրելի անձնավորություններ, որոնց հետ ես երկար տարիներ աշխատել եմ, կարելի ասել մանկուց եմ աշխատել, ամեն մեկը 3-ից 5 տարեկան էր և այցելեց մեր թատրոն ստուդիան և հիմա տեսեք ինչքան գեղեցիկ և հաճելի երիտասարդներ են ինչ շրջապատում։ Եվ կարծում եմ, որ մենք այսօր շատ հետաքրքիր բան ենք ունենք հիշելու։ Ուրեմն ընկերելենը մի քանի տարի առաջ մի ներկայացում էր բեմադրել մեծ, որը պատմում էր, թե ինչպես ծովահենները ընկնում են տագու մագու կղզի։ Այստեղ, ինչպես գիտենք, այդպիսի ցեղերը ունենում են իրենց առաջնորդը և շամանը։ Քանի որ մենք գիտենք, թե առաջնորդը ով է լինելու ցեղի, սակայն չգիտենք, թե ով է լինելու շամանը, որը պետք է բեմի վրա կախարդանքներ անել և ծովահեններին ինչ-որ կախարդանքներով կախարդեր։ Հանկարծ, երբ ներկայացումը սկսվեց, ամեն ինչ լավ էր ընթանում և եկավ այն պահը, երբ ծովահեններին գերի էին վերցրել, այդ ցեղը գերի էր վերցրել ծովահեններին և պետք է շամանը գար, որպեսի կախարդեր նրանց։ Շամանը ուներ մի ոսկոր, որով նա պետք է այդ կախարդանքը աներ։ Մենք չգիտենք, թե ով է շամանը և այդ պահին ներս է մտնում շամանը, որ ամբողջովին հագնված է սպիտակ գույնի շորերով և դեմքը փակած էր դիմակով, մենք չգիտենք ով է և հանկարծ շամանը մտնում է գոռալով, ուր է ոսկորս, ուր է ոսկորս, մենք չգիտենք ով է նա և հանկարծ հասկանում ենք, որ դա ընկերել են է, երեխեք, ով է տեսել ոսկորս, ես եմ, հանգիստ պարեք, նորմալ պարեք։
Ուրեմն այնպես ստացվեց, որ վերջի տարիներին մենք մեր խմբով նոր տարին դիմավորում ենք, ստիպված ենք լինում դիմավորել Հանրապետության հրապարակում, քանի որ առաջարկ ենք ստանում քաղաքապետարանի մշակույթի բաժնից համագործակցել իրենց հետ և ուրախացնել մեր հայ ժողովրդին։ Եվ ուզում եմ պատմել մի հետաքրքիր դեպք, որը մեզ հետ կատարվեց հենց նոր տարվա գիշերվա ընթացքում։ Ուրեմն շատ ձյունառատ եղանակ էր և մենք սովորության համաձայն պետք է վալսով դիմավորեինք տարեմուտը, այսինքն ժամը 12-ին այդ գեղեցիկ ժամացույցի զանգերի հնչեղության տակ պետք է հնչեր մեր վալսը և երեխաները պարելով բեմում տոնածառի շուրջ պետք է դիմավորեն նոր տարին։ Եվ քանի որ ձյունառատ եղանակ էր, այնպես ստացվեց, որ ողջ Հանրապետության հրապարակում բացարձակապես մարդ չկար, որ գային մեզ դիտելու և մեզ հետ դիմավորեին նոր տարին։ Եվ ճիշտ է, մենք չենք ուսահատվում, բայց ինչ-որ տեղ էլ այդքան ուրախալի չէր այդ փաստը և այդպես ստացվեց, որ մենք այդ նոր տարին դիմավորեցինք մշակույթի բաժնի վարչության պետի հետ և հսկայական տոնածառը հսկող 3 ոստիկանների հետ։ Եվ ինչն է հետաքրքիրը, որ վայսը պարելուց հետո, իրար ջերմ շնորհավորելուց հետո ուշացած եկավ Ձմեր պապը և Ձյունանուշիկ։ Վերջերս մեկնել էինք Սիրիայի Հանրապետություն միջազգային փառատոնի և նշեմ, որ հենց առաջին օրվանից այնտեղ մեզ ջերմ ընդունելության արժանացրեց հանդիսատեսը և հենց ճանապարհին ավտոբուսով, երբ մենք երթևեկում ենք, հանդիսատեսը մեզ ուղեկցում էր ծափողջուններով և իրենց ծաղիկներով, մինչև մենք կհասնենք բեմահարթակ։ Եվ ամեն համերգից հետո շատ ջերմ ընդունելությամբ մեզ տանում էին ճաշկերույթի։ Եվ հերթական համերգից հետո, երբ մեզ տարան հյուրասիրության, ուրեմն տարան մի շատ չիքեղ ռեստորան, լեփլեցուն ուտելիքներով, և ամեն մի սեղանի վրա դրված էր մեկական գառ ամբողջությամբ, իրենց պատրաստված ավանդական ուտեստների հետ, համեմունքներով, բայց քանի որ նշեմ երեկոյան ժամեր և ընկելեն մեզ խստի վարքելում է երեկոյան ժամերին հաց ուտել, մենք մեկ նայմենք ընկելենի աչքերին, մեկ գառան աչքերին և չենք համարձակվում ուտել, սակայն ընկելենը մտնելով մեր դրության մեջ, հենց ինքը վերցրեց դանակը, սկսեց կտրատել և մեզ հյուրասիրել։ Եվ մեկ դեպք եմ ուզում պատմել, դա կապված էր Սուրբ Ծննդյան տոների հետ, ևս հրապարակում էր։ Եվ ինչն էր հետաքրքիրը, որ այդ օրն էլ շատ թանձր մառախուղ էր մեր ամբողջ քաղաքում և 2 մետրից կամ 1 մետրից անգամ ոչինչ չէր երևում, մարդիկ իրար չէին տեսնում, պարողները իրար չէին տեսնում, երկիչները չէին կարողանում բեմ բարձրանալ, աստիճան չէր երևում բացարձակ և այնքան բարձր էր բոլորի տրամադրությունը, որ ամեն պարից հետո երեխաները իջնելով բեմից ասում էին, ընկերել են լավ պարեցինք չէ, ընկերել են լավ էր չէ մեր պարը ստացվել։ Ուրեմն Իտալիայում փառատոնի էինք մասնակցում հերթական համերգի ժամանակ, ներկայացրեցինք Սայատնովայի Նազանի պարը, ընկերելենը մեր հետ պարում էր, լավ գրիմա դեմքներից, թարթիչները կպցրած, ծիրմաները կսած, վարգունի շրտներ կդեմքներից, պարեցինք, վերջացրեցինք, որից հետո պետք է պարենք Սարդարապատ պարը, ընկերելենը պետք է տղայի պար պարեր, տղաները քիչ էին մեր, Սարդարապատը արդեն բարձրացել ենք բեմի վրա պարում ենք, մեկ էլ ընկերելենը պարի կեսից գոռում է, «Վայ երեխեք, թարթիչներս չեմ հանել, պամադաս չեմ ջնջել, հեսա կասեն, էս ի՞նչ տղայա եկել»։
հոգնած վերադառնում էինք հերթական ելույթից, ճաշարանում հանգարցակի մտան իտալացի երաժիշտներ եւ սկսեցին բարձր նվագել իրենց ազգագրական երաժշտությունը։ Երեխաները իրենց չկորցրեցին, իսկ ընկերն տեսնելով, որ մենք վերջացել ենք ուտելիքը, վերջացել ենք ուտելը, սկսեց բոլորիս վեր կացեց եւ մի քանի պարային շարժումով հասկացեց, որ ոչ թե պետք է գնանք քնելու եւ հանգստանալու, այլ պետք է վեր կանանք պարելու։ Ժամանակը շատ հետաքրքիր անցավ, հոգնածությունը միանգամից անցավ եւ սկսած բոլորը սկսեցինք պարել։ Քիչ անց մեզ միացան նաեւ հայկական ավանդական դհոլն ու զուռնան, մթնոլորտը ստեղծվեց ջերմ իտարա հայկական մթնոլորտ, բոլորը ուրախ պարում էին եւ այդ մթնոլորտը շարունակվեց մինչ ուշ գիշեր։ Մենք շատ հպարտ ենք ընկերելնով, որովհետեւ ցանկացած նվագած երաժշտության տակ մենք կարողացանք ներկայացնել մեզ։ Ես ուզում եմ ներկայացնել իմ ամենավաղեմի սաներից մեկին, մեր Կարենին, մեր շատ սիրված Կարենին, իր տիկնոջ հետ Լիլիթի եւ փոքրիկի Նարեկի հետ, իրենց փոքրիկ որդի Նարեկի հետ։ Ինչ եմ առանձնահատուկ ներկայացնում իրենց, որտեվ Կարենը եղել է, ինչպես ասացի, իմ առաջի սաներից մեկը, շուրջ 23 տարի ինքը իմ սանն է, իրար հետ այժմ էլ, քանի որ Կարենը բավականին գեղեցիկ երիտասարդ է եւ մեծացել է, մենք իրար հետ միասին պարում ենք, մենապարում ենք մեր թատրոն-ստուդիայի լավագույն համարներում։ Եվ ուրախալին նաև այն փաստն է, որ ես եւ մեր թատրոն-ստուդիայի տնօրենը հանդիսանում ենք Կարենի եւ Լիլիթի եւ կնունքի եւ հարսանիքի եւ իրենց փոքր բալիկի քավորները, այնպես որ մենք դարձել ենք եւ քավոր սանիկ մեր այսքան տարիների հարաբերությունները էլ ավելի ջերմացրեցինք, էլ ավելի վերաճել են, կարծես թե բարեկամական կապերի, վերաճել են մեծ բարեկամական կապերի։ Եվ ես արդեն ունեմ իմ թորնիկը, ես մեծ վստահության կարող եմ ասել, որ Նարեկը նաև իմ թորն է, որտեղ իմ սանի երեխան է։ Ի դեպ Էլեն Գրիգորյանին բոլորը ներկայացնում են որպես արվեստի մարդ, ես կարող եմ իրեն ասել որպես ընտանիքում, ավելին մեր ընտանիքում իր դերը։ Նարեկի լույս աշխալ գալուն պես, ամիջապես Էլեն Գրիգորյանը եղել է իմ կողքին ու ասեմ, որ մայրիկից անգամ շուտ էր եկել ու մեր ընտանիքում ցանկացած խնջույքի միջոցառման ժամանակ բոլոր հյուրերը սպասում են, թե երբ պետք է մտնի Էլենը, որպեսզի մեր տունը լցվի ջերմությամբ, բոլորը կպարեն, անգամ տատիկս լավ խոսք ուներ, ես աղջկան հենց տեսնում եմ, պարելս կյամա։ Շնորհավորում եմ մեր ողջ ժողովրդի նոր տարին։ Ցանկանում եմ, որ բոլոր ընտանիքներում վառվեն գույնս գույն լույսեր եւ այնքան բարեկեցիկ դառնա մեր կյանքը, անկան բարեկարգվի մեր սոցիալական պայմանները, որ մեր հայ ժողովուրդը միայն պարելով ապրի։ Շնորհավոր նոր տարի։ Thank you.
Հարգելի բարեկամներ, շուտով նոր տարի է, շնորհավոր նոր տարի։ Ես ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն և հաջողություններ աշխատանքում և կյանքում, իսկ Էլենին ու նրա երեխաներին ցանկանում եմ հավերժական հաղթարշավ և ելույթներ մեծ բեմերում։ Շնորհավոր նոր տարի։